Շիրակի մարզում քաղաքաշինության ոլորտում 2018-20 թվականներին պետական բյուջեի եւ այլ ֆինանսական միջոցներով իրականացվել է ավելի քան 75 միլիարդ դրամի ծրագրեր։ Բնակավայրման ոլորտում ներդրվել է գրեթե 1 միլիարդ դրամ գումար։ Կշտական օբյեկտների կառուցման եւ վերակառուցման ոլորտում իրականացվել է 3.7 միլիարդ դրամի շինարարական աշխատանքներ։ 2021 թվականին մարզում նախատեսվում է ավելի քան 40 միլիարդ դրամի ներդրում։ Կշարունակվեն գյուղական բնակավայրերում անոթևանների համար բնակարանի կառուցման ծրագրերը, սուբվենցիոն ծրագրերի թիվը եւ պետական ֆինանսավորումը մարզում վերջին տարիներին ավելացել է։ Ներկայացվել է 32 համայնքների կողմից 70 ծրագրային հայտեր, հիմա գտնվում են նախահաշվային գործընթացների փուլում, 18 թվականից մինչև 21 թվականը սուբվենցիոն կապիտալ ներդրումները աճել է մոտ 10 անգամ։ Սուրեն Պապիկյանը կարևոր համարեց տարածքային համաչափ զարգացմանը միտված կառավարության ծրագրերի իրականացումը։ Խնդիր եմ դրել Հայաստանում ապահովել թե ապակենտրոն կառավարում և թե նաև համաչափ զարգացում։ Ըստ էության չի կարող գտնվել գետ մեկը, որ կարող է ցույց տալ, որ մեր գործողություններում մենք դուրս ենք եկել մեր նախանշած այս կարևոր առաքելությունից։ Բացի այս ծրագրերից լավ նորություն ունի նաև Հարավկովկասյան երկաթուղին, ասաց Պապիկյանը, թարմացվում է շարժակազմը, ներմուծվում 27 նոր վագոն։ Արագընթաց շարժակազմերը, որ գործում էին Երևան-Գյումրի ուղությամբ, սրանց շարքը կհամալրեն ևս 3 նոր շարժակազմեր, և մենք կունենանք ամբողջությամբ նորացված շարժակազմերով և վագոններով երկաթուղային տրանսպորտ։ Հյուսիս հարավ ավտոճանապարհի շինարարությունը ընթացքի մեջ է, նախարարը կոնկրետ ժամկետներ նշեց։ Չինացի գործընկերների հետ, Սինոհիդրո ընկերության հետ մենք կարողացել ենք հասնել նրան, որ շինարական աշխատանքների մեկնարկը այս տարի արդեն իսկ տրվել է, և աշնանդրությամբ մենք ակնկալում ենք, որ կունենանք շուրջ 46 կիլոմետրանոց ճանապարհ, որը Թալինից մինչև Գյումրի մեզ կապահովի միակողմանի ասֆալտապատ ճանապարհ։ Խորհրդակցությունն այնուհետ շարունակվեց հարց ու պատասխանով, քննարկման ժամանակ անդրադարձան նաև առաջիկա անելիքներին, իսկ ավարտին Սուրեն Պապիկյանը պատասխանեց լրագրողների հարցերին։ Նախարարի պաշտոնակատարն ասաց, Հայաստանի սահմաններին բանակցությունները շարունակվում են։ Փորձում ենք բանակցային ճանապարհով հնարավորինս հանդարտ, առանց որևէ սրացման խնդիրը լուծել։ Հիմա դրան ներգրաված են մեր ռուս գործընկերները, նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործընկերները։ Խոսելով սահմանազատման մասին, Պապիկյանը նշեց, Արծվաշենը Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվելու փաստը։ Խորհրդային Հայաստանի տարածքը և 92 թվականին միավորված ազգերի կազմակերպության կողմից ճանաչված մեր երկրի տարածքը 29.8000 քառակուսի կիլոմետր է, բայց նաև ելնելով տարածաշրջանի իրավիճակով, Ադրբեջանի հետ սահմանային լարվածությամբ, այդ սահմանը տարբեր տեղերում ունի տարբեր պատկեր։ Հիմա վարչապետը նաև խոսել է, որ Հայաստանի, խորհրդային Հայաստանի մաս կազմող, դե յուրե Հայաստանի Հանրապետության մաս կազմող Արծվաշեն գյուղը այսօր գտնվում է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Նախարարի պաշտոնակատարը շրջեց նաև Գյումրիի փողոցներում, որտեղ այս պահին իրականացվում են կապիտալ վերակառուցման աշխատանքներ։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։